Մինչ վայսարվա ասոլիսը ես հստակ ինվորմացիա ունեի, որ ինքը Արցախի, այսպես ասենք, դելեգացիայի հանդիպելու ժամանակ ասել է, որ ես պատրաստ եմ հենց իմ ստորագրեմ ճանաչեմ Արցախը Ադրբեջանի կազմում, հա, դուք արդեն որոշեք ինչ եք անում, բայց ասում է այդ խաղաղության պայմանագրին խոչընդոտում է Ադրբեջանը, այսպես ասենք, որտեվ էլի ինչ որ պայմաններ անում, այսինքն պետք է մի քանի բան հստակ արձանագրել եւ ուշադրություն չդարձնել իր խոսքերի վրա։ Ինքը Պրահայում ճանաչել է Ադրբեջանը, այսօր էլ վերջապես հաստատեց, հա, որ ճանաչել է տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի, հա։